Aziz. Ժորժան, ես ձյուն ցույց տալով ուզում եի ասել, որ ասել եմ ես իմ ուր ու սթրիմը մի երկու օր երկու չի լինելու։ Ո՞նց ես։ Լավ ես։ Մի վախեցի։ Գոջի։ Չեն կապը։ Կապած չի։ Լավ, եթե կապած է, որտե՞ղ է կապած։ Նեղացավ ինձ, մի տեսակ է նայում։ Ուշեմ, դեմ չի տալու։